Երբ միջնորդը Ռուսաստանն է, այլևս ադլավ հասկանում է, որ ինչ ուզի կարող է անել։ Իսկ ԵՄ-ի դեպքում նման բան չի կարող լինել։ Ստեփան Գրիգորյան։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։ Պարոն Գրիգորյան, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը վաղը նախ երկկողմ հանդիպումներ կանցկացնի Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի հետ։ Երեկոյան էլ նրանց հետ երկկողմ հանդիպում է անցկացնելու։ Ինչ է ակնկալում Բրյուսելն այս հանդիպումներից։ Դրական եմ համարում, որ Եվրոպան ավելի ակտիվ ուշադիր է մեր նկատմամբ, քանի որ առաջին ու գլխավոր խնդիրը, որը կդրվի Բրյուսելում, այն կլինի, որ կողմերն առանց ուժի կիրառման լուծեն իրենց հարցերը։ Չգիտեմ, որ հարցերը կառանձնացվեն, դա կարող է լինել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, դելիմիտացիան ու դեմարկացիան, բայց նշանակություն չունի։ Շարլ Միշելը այդ հարցը կդնի Հայաստանի և Ադրբեջանի միջև, որ պետք է խաղաղ ճանապարհով լուծվեն առկա հարցերը, իսկ դա ավտոմատ բխում է մեր շահերից, որ հարցերի լուծման համար ուժ չի կիրառվի։ Եթե Ալիևը գնում է հանդիպման Շարլ Միշելի հետ, պարզ է, որ հասկանում է, որ դա լուրջ բան է ու չի կարող հետագայում հրաժարվել այդ հանդիպմանը ձեռք բերված պայմանավորվածություններից։ Դուք ասում եք, որ Ալիևը այս հանդիպումից հետո չի կարող հրաժարվել իր խոսքից ու ձեռք բերված պայմանավորվածություններից, բայց մոսկովյան հանդիպումներից հետո էլ քիչ չեն դեպքերը, երբ Ալիևը խախտել է ձեռք բերված պայմանավորվածությունները։ Որտեղից այդ վստահությունը, որ այս անգամ Ադրբեջանի ղեկավարը հավատարիմ է մնալու այդ պայմանավորվածություններին։ Կասկածում եմ, բայց եթե ձեռք բերվի պայմանավորվածություն, նա կկատարի, քանի որ եթե չկատարի, պատժամիջոցներ կկիրառվեն իր նկատմամբ։ Ռուսաստանի դեպքում չաշխատում շատ հասարակ պատճառով։ Ռուսաստանը միջնորդ չէ, նա պրո-ադրբեջանական քաղաքականություն է վարում, դրամաբանությունը սա է, իսկ Շարլ Միշելը իսկապես միջնորդ է, և Հայաստանի և Ադրբեջանի նկատմամբ նորմալ է, միգուցե Հայաստանի նկատմամբ մի փոքր ավելի է, քանի որ մեզ մոտ ժողովրդավարություն կա։ Պուտինի կամ Ռուսաստանի պարագայում այլ է, քանի որ Ռուսաստանը չի էլ թաքցնում, որ կոշտ պրո-ադրբեջանական քաղաքականություն է վարում։ Երբ միջնորդը Ռուսաստանն է, Ալիևը շատ լավ հասկանում է, որ ինչ ուզի կարող է անել, իսկ այստեղ նման բան չի կարող լինել։ Նա գիտի, որ Եվրամիությունը ռեալ միջնորդ է, ի տարբերություն Ռուսաստանի։ Պարոն Գրիգորյան, ասացիք, որ սահմանների ճշգրտման հարցով օգնության առաջարկ կարվի կողմերին, բայց կարծում եք, նրանք կընդունեն այդ առաջարկը այն պարագայում, երբ ՌԴ նախագահը հայտարարեց, որ միայն Հայաստանի Ադրբեջանը իրենց մասնակցությունը բավարար է այդ գործընթացի համար։ Ինչքան էլ Վլադիմիր Պուտինը հայտարարի, որ միայն իրենք այդ քարտեզները ունեն, այնուամենայնիվ բոլորն էլ հասկանում են, որ դա այդպես չէ, բայց ՌԴ-ն հայտարարել է, որ դեմ չէ Մինսկի խմբի աշխատանքներին, Բրյուսելի այս հանդիպմանը, քանի որ հասկանում է, որ բոլոր ուղղություններով պայքարել անհնար է Ուկրաինայում, Սիրիայում և այլուր։ Պարզ է, որ գոնե հարավային Կովկասում Եվրամիությունը, ԱՄՆ-ն Ռուսաստանի հետ ինչ-որ երկխոսություն ունեն, ու ես չեմ կարծում, որ Ռուսաստանը կուզենա այս հնարավորությունը կորցնել։ Հետևաբար Ռուսաստանը դեմ չէ այս հանդիպումներին, իսկ եթե դեմ չէ, Ալիևն ուզած-չուզած կընդունի առաջարկվող տեխնիկական աջակցությունը։ Կարծում եք, որ Բրյուսելյան հանդիպումները արդյունավետ կլինեն Հայաստանի համար։ Չէ, ասի արդյունավետ։ Երբ ասում եմ դրական, նկատի չունեմ, թե ինչ որ փաստաթուղթ կստորագրեն։ Այն առումով եմ արդյունավետ համարում, որ Եվրամիության նախագահի հետ հանդիպումները ավտոմատ դրական են մեզ համար լինելու, լուրջ մեխանիզմ կլինի Ադրբեջանի ագրեսիան զսպելու համար։ Եթե հանդիպումը կայնա, իսկ ես հույս ունեմ, որ այն չի տապալվի, ապա Ալիևը շատ լավ հասկանում է, որ դրանից հետո, եթե ինքը կոշտ քաղաքականություն վարի Հայաստանի դեմ, իր նկատմամբ կսկսվի պատժամիջոցների քաղաքականություն, ինչից Ադրբեջանը սարսափելի վախենում է։ Հետևաբար այս հանդիպումները մեզ պետք են ոչ թե նրա համար, որ ինչ-որ փաստաթուղթ ստորագրվի, այլ նրա համար, որ այս միջոցով մասամբ կզսպի Ադրբեջանի ախորժակը։ Պետք չէ մեզ հույսեր ունենալ Բրյուսելյան հանդիպումներից, բայց որ այն օգտակար կլինի մեզ համար, միանշանակ է։ Այս մասին գրում էր Մեդիալաբը։ Ես բավական տարակուսած եմ ու կասկած ունեմ, թե ինչ նպատակ է հետապնդում այս 3+2 ֆորմատը։ Արա Այվազյան։ Երեք լրագրողների հետ զրույցում Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ի նախարար Արա Այվազյանը պատասխանելով հարցին, արդյոք 3+2 ֆորմատը կարող է խանգարել Արցախյան հարցի կարգավորմանը Մինսկի խմբի աշխատանքին, ասաց պաշտոնական Երևանի կողմից հայտարարվում է, որ 3+2 ֆորմատը չպիտի կրկնի այն գործառույթները, որոնք այլ ֆորմատներում կան։ Բայց մեզ քաչ հայտնի է թե Անկարայի, թե Բաքվի հայտարարություններն ու նպատակները։ Ես մտավախություն ունեմ, որ այս ֆորմատը կարող է չեզոքացնել ու ստվերել ԵԱՀԿՄԽ համանախագահների ֆորմատը։ Վստահ եմ, որ մեր գործընկերները դա շատ լավ հաշվարկում են։ Լրագրողներից մեկը նախարարին հիշեցրեց, որ Թուրքիան և Ադրբեջանը մշտապես նախապայմաններ են առաջ քաշում, հարցնելով. «Այս փուլում մենք կկարողանանք առանց մեր կողմից նախապայմանների Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորել»։
ասաց, որ իր նախարար եղած ժամանակ ասում էր խոսքեր լսելու ժամանակն անցել է Երևանը սպասում է պաշտոնական Անկարայի դրական քայլերին։ Ցավոք սրտի մենք ոչ թե դրական քայլեր ենք տեսնում, այլ շարունակական պահանջներ ու ոչ բարիդրացիական հարաբերություններին բնորոշ քայլեր։ Դրա համար ես բավական տարակուսած եմ ու կասկած ունեմ, թե ինչ նպատակ է հետապնդում այս 3+2 ֆորմատը։ Նյութի աղբյուր առաջին է եմ։ Տաթուլ Կրպեյանի արածը հայրենիքի համար շատ ավելի շատ բարձր է, քան ցանկացած մեկիս կարծիքը, թե իր աղջիկը ճիշտ անում, թե սխալ։ Ես այդ աղջիկան երևի մի անգամ, երկու անգամ սենց Facebook-ով կամ կայքերով եմ տեսել, նենց չի, որ ճանաչվեմ իրան, բայց այդ ընդհանրապես կապ չունի, ինքը Թաթուլ Կրպեյանի աղջիկն է։ Ու դենց կարամ ասեմ բոլոր մեր հերոսների աղջիկների կամ կանանց կամ ծնողների կամ վերաբերյալ իրանց արարքները, եթե մեզ դուր չի գալիս, մենք ուղղակի պետք է անտեսենք, որովհետև իրանց մի մասնիկը մեր հայրենիքի համար արել է այն, ինչը որ մենք ոչ մեկը չեն կարա փոխհատուցենք։ Խնդրում եմ ձեզ, մի քիչ հանդուրժող եղեք։ Ունենք, շատ ունենք հերոսների բարեկամներ, որոնց գործունեությունը մեղմ ասած ծիծաղ է առաջացնում, տհաճ է, ասենք եթե բոլորը սպասում ենք, որ մեր հերոսների բարեկամները պետք է լինեն Տիկին Սեդայի նման, Մոնտեի կնոջ մասն է խոսքը, չեմ կարծում, որ բոլորը կարան տենց լինեն, հասկանում եք, կամ ասենք Ռոբերտի ծնողների նման Աբաջան, կամ հասկանում եք, ուղղակի այդ մարդկանց արածը գնահատելով կարելի է ընդհանրապես այդ թեմաներին չանրադառնալ, անտեսեն, գնանք առաջ։ Իրանք էլ չեն հասկանում, որ իրանց օգտագործում են ուղղակի, բայց հուսով եմ մի օր կհասկանան, ոչինչ կհասկանան, տենց շատ կոպիտ քննադատություններ, վիրավորական խոսքեր, մանավանդ մեր հերոսների հասցեին, դա ընդհանրապես անընդունելի է։ Խնդրում եմ ձեզ, մի արեք տենց բաներ ու աշխատեք հետագայում էլ, դա ճիշտ է, այս հիմա ինչ որ կասեմ Թաթուլին հաստատ չի վերաբերվում, որովհետև Թաթուլը մեր իսկական հերոսա ու իր կենսագրությունը հերոսական կենսագրությունն է, մի խոսքով, բայց եկեք սենց անենք էլի, եկեք մարդկանց շուտ չհերոսացնենք ու շուտ չդավաճանացնենք, այդ Հայկ Մարության հիմն եմ ուզում ասեմ, հանգիստ թողեք այդ տղոն, հիմա տենց ա որ ասել, թո տենց անի, ինչ եք ուզում, քաղաքականությունն ա, քաղաքականության մեջ միշտ էլ վերադասավորումներ ելնում ա, հանգիստ թողեք, չնայած ես վստահ չեմ, որ Հայկ ուզում ա ուրիշ տեղ ինչ-որ վերադասավորվի, ուրեմն ուղղակի արվեստագետ մարդ ա, արվեստագետները միշտ էլ ընդհանրապես միշտ բոլոր շատ խելացի մարդիկ էլ մի քիչ տարօրինակ են ելնում, պետք է ընդունեք այդ ամեն ինչը, նենց ոնց է որ կա, լավ մնացեք, տենց բաներին մի քիչ ավելի թեթև նայեք, տենց, որովհետև այդ ամեն ինչը չի մեր հիմնական պրոբլեմը, մեր հիմնական պրոբլեմները թողած տենց անիմաստ բաների վրա եք կենտրոնանում, լավ մնացեք, դուխնեք տեղը պահեք, մեր հերոսախպերները ձեզ էլ մի անգամ էլ խնդրում եմ, համբերություն ունեցեք, մենք ձեր հետ ենք, դուք մենակ չէ։